Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի նախկին փոխպոստիկանապետ, ոստիկանության գնդապետ Ռոբերտ Մելքոնյանին։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Մելքոնյան, այսօր Հայաստանի Հանրապետությունը ապրում է պատմության թերևս ամենաամոթալի, ամենախայտառակ ջերմ ենք թերթում։ Ունեցանք խայտառակ կապիտուլյացիոն փաստաթուղթ, ունենք պարտված ղեկավար, ով ցավոք չի ցանկանում հեռանալ։ Ավելին, այն ժողովրդական շարժումը, որը ձևավորվել է, կա հանրային պահանջ, որ պետք է պարտված ղեկավարը հեռանա, պարտված ղեկավարի համար դրանք ընդամենը էլիտար, այսպես շարժումներ են եւ ոչինչ ավելին։ Նրա համար անգամ կաթողիկոսի, արամայի անգամ հորդորը ընդամենը կարծիքներ էր։ Ստեղծված իրավիճակում մենք ականատես ենք լինում ապօրինի ձերբակալությունների, ապօրինի բերման ենթարկման հրամանները կատարելուն։ Կխնդրեի ձեր գնահատականը որպես սպա այսօր տեղի ունեցող իրավական գործընթացներին եւ եթե համեմատենք մարտի 1-ի տեղի ունեցող անօրինությունների հետ, հա, ինչ զուգահեռներ կարող ենք անցկացնել։ Ուրեմն ես մեկ-մեկ փորձում եմ գոնե գտնեմ ինչ որ դրական բան, որ այս իշխանությունները կատարել են, որքան փնտրում եմ, որքան նայում եմ, որքան ուսումնասիրում եմ, ես որևէ դրական բան չեմ տեսնում։ Պետության հիմնական գործառույթները որոնք են, դա տնտեսության զարգացումն է, ներդրումների ապահովումը, երկրորդը դա անվտանգության, պաշտպանունակության համրապնդումն է, երրորդը դիվանագիտական նորմալ հարաբերությունների ստեղծումը կամ գոնե եղածը պահպանելը, այնուհետև ազգային արժեքներ, եկեղեցի, մշակույթ եւ այն ամենը դրականը, որ ունի մեր ազգը, մեր ժողովուրդը, պահպանելը եւ դրա զարգացումը միջազգային հանրույթի մեջ ինտեգրվելու, միջազգային մշակույթի մեջ ինտեգրվելու ուղղությամբ։ Հաջորդը սոցիալ, կենցաղային, սոցիալական կենսամակարդակի ապահովումը ժողովրդի քաղաքացիների։ Որ ուղղություններով նայում ենք, մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները որևէ դրական բան չեն կատարել։ Վերցնենք նրա Նիկոլ Փաշինյանի սուտ խոստումներից մեկը, երբ խոստանում էր տնտեսական հեղափոխություն իրականացնել։ Ես հիշում եմ Մտովի հենց այս թեման, երբ շոշափում էր, հիշում եմ բյուջեի քննարկումը, երբ մի հատ տիկին շատ ակնհայտ, կներեք խոսքիս համար, հետույթ մտավ վարչապետին եւ ասեց. «Եթե դուք, պարոն վարչապետ, ներկայացնեիք ընդամենը մեկ դատարկ թուղթ ձեր ստորագրությամբ, ես անպայման կողք կվերկեի»։ Դուք պատկերացրեք այս խմբակի, Նիկոլ Փաշինյանի այս թիմի ճակերտներով մակարդակը, երբ բյուջե է քննարկվում, դրված է միլիոնավոր ժողովրդի բախտը, երկրի գոյության, նրա անվտանգության ապահովման խնդիրները, լուրջ քննարկման փոխարեն առիթը չի կորցնում վարչապետին նման խոսքեր ասել։ Ինձ թվում է արժանապատվությունից, չգիտեմ, հպարտությունից, ազնվությունից խոսացող վարչապետը մի հատ դիտողություն կանել եւ ասել, որ մենք կարևոր հարց ենք քննարկում, հարգելիս, ի՞նչ ես դու այստեղ նման խոսակցություն տանում։ Ընդհակառակը ժպտաց եւ շատ հաճույքով ընդունեց այդ շեստը։ Սա է սրանց մակարդակը եւ նման խնդիրներ շատ-շատ ունենք։ Ինձ համար զարմանալի էր, որ երկրի վարչապետ դառնալուց հետո Նիկոլ Փաշինյանը, որի առաջնահերթ խնդիրը պետք է լիներ պետության անվտանգության, պաշտպանունակության ապահովումը, զբաղվեց երկրորդական խնդիրներով, ոչ կարևոր խնդիրներով, շահարկելով կոռուպցիան, նախկինների թալանը, հանրությանը բաժանեց երկու հակադիր կողմերի, սևերի, սպիտակների, նախկինների, ներկաների, քայլողների, չքայլողների, որը տարավ մեր տնտեսության ու պաշտպանունակության թուլացմանը։ Վարչապետը, որը քիչ սրբելու ժամանակ բառից բուն իմաստով չպետք է ունենա, զբաղվեց երկրորդական խնդիրներով, վրեժխնդրություն, վենդետա, չգիտեմ, այնտեղ քաղաքական ձերբակալություններ, որոնք անօրինականության կոպիտ խախտումներով իրականացրեց սահմանադրական դատարան, դատարանների շրջափակում մի ահավոր անօրինականությունների շքերթ ու գծիկ, որ սենց
մեր հանրապետությունը ապրեց շոուների, ներկայացումների ուղեկցությամբ, բերեց հանգեցրեց այն ամենին, ինչ որ մենք հիմա տեսնում ենք։ Եվ մտովի ես իհարկե հարգում եմ մեր նախկին բոլոր նախագահներին, գնահատում եմ նրանց յուրաքանչյուրի դերը մեր պատմության, մեր երկրի պատմության կայացման, զարգացման գործում։ Վերջերս լսեցի Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը, ինձ համար շատ զարմանալի ու բնական էր նրա պահվածքը։ Մի անձնավորությունը, որը առիթը չէր կորցնում նախկին հատկապես երկրորդ, երրորդ նախագահների հասցեին ցեղ շպրտելու կամ վարկաբեկելու, անձնական վիրավորանքներ հասցնելու ուղղությամբ, այդ երկու նախագահները, Սերժ Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը, երբևիցե չեմ նկատել, որ որևէ վիրավորական խոսք ասեն վարչապետ կոչեցյալ Նիկոլ Փաշինյան։ Քոչարյանը կորեկտության, պետական գործի մի յուրահատուկ դաս տվեց հարցազրույցի ժամանակ չկայացած ղեկավար Նիկոլ Փաշինյանին։ Դե եթե խոսում ենք նախկին ու ներկա, ապա ներկան ինքը, որը նախկիններին քննադատում էր ինչ-որ առարկների մեջ, պետք է բարոյական իրավունք ունենա, նման սխալներ ինքը չգործի։ Խոսում էին կոռուպցիայից, ու միջեմ այլ խոսում են, բայց իրենք թաթախվեցին կոռուպցիայի մեջ։ Իրենք անօրինական, օրինական կաշառքների ու չգիտեմ այլ գործակների մեջ դատախվեցին։ Մարդիկ, որոնք եկան պաշտոնների աշխատանքային նորմալ կենսագրություն չունեցած ու վաստակ չունենալով, իրենց, կներեք, ես ինքս էլ համեստ հակնվող եմ, բայց նրանց հակու կապը, նրանց պահվածքը, նրանց այն քրքր գզգզված ճնճղուկի կերպարը Լենա Նազարյանին հիշեցի ու Ղազարյան թագուհուն, նրանք անմիջապես հխվեցին չակերտներով ու զգացինք, որ արդեն հակում են բրենդային հագուստներ, խոսում են նրանց ունեցվածքի մասին, խոսում են նրանց տների մասին, բնակարանների մասին, որ հիմա ձեռք են բերեն։ Այնինչ նախորդները չեմ արդարացնում, իրոք կար սխալների, իրոք կար կոռուպցիա, իրոք կար նաև թալանի ու հաբրգելու երևույթներ, բայց եթե նրանց արածը թվաբանական պրոգրեսիա է, սրանցը երկրչապական պրոգրեսիա է։ Եթե նրանցը ձայնի արագությամբ էր այդ հարստացումը, սրանցը լույսի արագությամբ է ամեն ինչ կատարում։ Խոսեցին ազնվությունից, խոսեցին պարտքերից, խոսեցին ապառիկից, իրենց հեռուստացույց կամ չգիտեմ լվացքի մեքենա չունենալուց, և խնդրեմ, ներկա իրենց բարեկեցիկ ու ապահով կյանքը և ժողովրդի նույն վիճակը ինչ որ եղել է, եթե ոչ ավելի վատ։ Պարոն Մելքոնյան, խոսում էին նաև Յաբապա դատաիրավական ոլորտում բարեփոխումների մասին, այ դուք որպես ոստիկան, որովհետև ոստիկանի նախկին չի լինում, հա՞, տեսել եք այդ գոնե ոլորտում որևէ բարեփոխում, և այսօր տեղի ունեցող այդ բեսպրիդելը, որը տեղի ունենում Իրավապահ համակարգում, ինչ որակում կտակ։ Ես բարեխոփ փոխում չեմ տեսնում, ես բարեկանդում եմ տեսնում, և ընդհանրապես պետական բոլոր կառույցները կազմականդված են, և մի տեսակ դեպրեսիայի անգործության մեջ։ Իրավական համակարգից առայժմ ես տեսնում եմ դատարաններում, ինձ համար ինչ որտեղ նաև զարմանալի է, բայց ես ուրախ եմ, որ հենց դատարաններում զգացում է իրենց դիրքորոշումը քաղաքացական և իրավապահ մարմնի աշխատակցին բնորոշ դիրքորոշումը։ Ոստիկանությունում և մյուս մարմիններում էլ կան ողջախող մարդիկ, որոնք գիտակցում են այս ամենը, բայց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով չեն բարձրաձայնում։ Բայց ինձ համար ուրախալի էր, որ արդեն ոստիկանությունում սկսեց գիտակցությունը, որ իրենք անօրինական հրահանգներ են կատարում, որ իրենք անօրինական ձերբակալություններ են կատարում, որ իրավակարգը ամրապնդելու, իրավապահ համակարգը զարգացնելու փոխարեն իրենք նպաստում են մեկ անձի կարգադրությամբ, մեկ անձի ցանկությամբ կամայական գործեր կարելով, շուլալելով կամ քաղաքական ձերբակալություններով ու հետապնդումներով։ Սա պատիվ չի բերում այդ համակարգին, ու ինձ թվում է մեր ոստիկանության և մյուս իրավապահ մարմինների աշխատակիցները ինձ մեջ ուշքը գտնեն, տղամարդկային հատկանիշներ կպեղեն և կզգան, որ իրենք
ոստիկանության իրավապահ աշխատակից լինելու հանդերձ ինենք պետք է ճիշտ գնահատական տան երկրում կատարվող գործառույթներին ու իրադարձություններին։ Նրանք չպետք է ծառայեն երկիրը ղեկավարող դավաճանի կամայական որոշումների կատարմանը։ Իդեպ պարոն Մելքոնյան, վերջին օրերին մենք ականատես եղանք, որ ոստիկանության մի շարք սպաներ ազատման դիմում գրեցին եւ այդ կերպ իրենց դիրքորոշումը հայտնելով վարչապետի հրաժարականի պահանջին, միացան վարչապետի հրաժարականի պահանջին, սակայն հետաքրքրական էր, որ ոստիկանության նախկին սպա Արմեն Խաչատրյանը, ով այսօր Իմ քայլը խմբակցության падգամավոր է, հարցազրույցներից մեկում նշել էր, որ պատիվ ունեցող սպան երբևէ չի թողնում եւ հեռանում, այլ հակառակը խնդիրները փորձում է հանրայնացնել եւ այդ խնդիրներին լուծում տալ։ Եվ նրանք, ովքեր որ հեռանում են, նա մասնավորապես նրանց որակեց կամ նրանք համակարգում չեն կարողացել կայանալ, կամ էլ ինչ-ինչ խնդիրներ են ունեցել եւ դա ընդհանրապես այսպես քողարկում էր, որպիսի հեռանան փախնեն խնդիրներից։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը դիրքորոշման հետ կապված, ձեր նախկին գործընկերոջ ոստիկանության նախկին աշխատակից, այսօր Իմ քայլը խմբակցության падգամավոր Արմեն Խաչատրյանի դիտարկման հետ կապված։ Նա ինձ գործընկեր չի կարող համարվել, որովհետև մարդկային այդ տեսակին ես չեմ ընդունում։ Եվ միանց, որը սյունեցի լինելով հանդերձ, արժանապատիվ կեցված կունենալու փոխարեն, երբ սյունիք արդեն բսկտվում է, սամանները կամայական գծում են, երբ թուրքական ադրբեջանական դրոշները մեր սամանից այս կողմ արդեն տեղադրվում են եւ նրանք ազատ ելումուտ են անում Սյունիքում, ինչ ուզեն կարող են անել, ընդվզելու փոխարեն, որևէ խոսք ասելու փոխարեն, սահմաններ վազելու սյունեցիների հետ հանդիպելու, նրանց խնդիրները իմանալու փոխարեն, ցեղ է շպրտում այն ոստիկանների հասցեին, որոնք արժանապատվի կեցվածք են ունեցել եւ որպես իրավապահ մարմնի իսկական օրինականություն պահպանող քաղաքացիներ իրենց ընդվզումն են արտահայտել, հեռանալով համակարգից եւ պաշտպանելով այն ուժերին, միանալով այն ուժերին, որոնք չեն հաշտվում հազարավոր մեր զինվորների կորստով, մեր արցախյան երկու պատերազմներում ձեռքբերած նվաճումներով եւ նրանց գրաված տարածքները դավաճանի կողմից հանձնելու այդ հարատավոր պայմանագրի արկայությունից ու իրողություններից։ Եվ զարմանալի չէր, որ երեք այսօր բերման է ենթարկվել Գորիսի քաղաքապետ, արժանապատիվ քաղաքապետ, որը նույնպես այդ դիրքորոշումներ արտահայտել Ղափանի, Կապանի եւ մյուս համայնքների ղեկավարների նման։ Եվ արժանապատիվ սյունեցին հենց Գորիսի քաղաքապետն է, ոչ թե Գորիսեցի նախկին ոստիկան, ոստիկանությանը հեղինակազրկող Խաչատրյանը, որը կանգնել է երկիրը վաճառող դավաճանող վարչապետի պաշտոնը զբաղեցրած անձի կողքը եւ պաշտպանում է նրա կամայական անօրինական քայլերն ու գործողությունները։ Նույն Սյունեցի падգամավորը պարոն Մելքոնյան նշում էր, որ Սյունիքի սահմանները անվտանգ են եւ որ որևէ խնդիր չկա։ Այդ մասին նաեւ երեք պաշտպանության նախարարը զինուժին տված հարցազրույցում նշեց, որ անվտանգության որևէ խնդիր չկա։ Ազգային անվտանգության հայտարարությունը մեջ բերեց, որ եթե քաղաքացիները օրինակ գերի ընկնեն կամ որոշակի անհանգստություն տեսնեն, միանգամից կապվեն ԱԱՀ-ը, որի հետ կապված համացանցում լայն քննարկում տեղի ունեցավ, անգամ զավեշտի հասնող։ Դա աբսուրդի թատրոնի ժանրից է, ես չեմ հասկանում։ Նախ ովքեր գնացել են Գորիսից Կապան, այնտեղ շատ լավ պատկերացնում են իրավիճակը, եւ ճանապարհի որոշակի հատվածներ, որոնք ամայի են եւ բնակչություն բացարձակ չկա, դուք պատկերացնում եք անվտանգության ապահովում այդ տեղամասերում։ Թողիզներ են ռուսները, բայց ռուսական զինվորականներին էլ ես այդքան չեմ հավատում, որովհետև ես գիտեմ ինչ է թուրքը եւ ինչ է նրա ժողովրդությունն ու նրա պահելաձևը այդ իրավիճակներում։ Եվ ոչ մի սադրանքից, ոչ մի իրավիճակից մեր քաղաքացիները չեն կարող ապահովագրված լինել։ Եվ ինչ է նշանակում հեռախոսահամար տալ ասել, եթե ձեզ կձերբակալեն,
կամ գերիկը տանեն, դուք զանգեք, մեզ տեղյակ պահեք այդ մասին։ Այս լուրը տարածողը բանականության նշույլ անգամ ունի, թե չէ։ Ինչ պետք է ասի հայասի, սպասի ադրբեջանցի բարեկամ, ես զանգեմ մերոնց տեղյակ պահին, որ դուք ինձ գերի եք տանում։ Նախ ադրբեջանցիները դեռ բարեհամբույր չեն, մենք տեսել ենք տեսանյութեր են շրջում ցանցերում, այն ոտքով խփելու, վիրավորելու, Արցախ, հա, Ադրբեջան, Արմենիա, Արմենիա, Ադրբեջան, դիր, չգիտեմ ինչ որ արտահայտություններ ստիպելով, հայհոյանքներով, էլ չեմ ասում գլխատման ու մյուս դեպքերը, որոնք սարսափելի կադրեր են եւ որոնց վերաբերյալ ես չեմ ուզում արտահայտել, որտեղ այլ խոսքեր կհնչեցնեմ։ Գիտեք, խոսեցիք ազգային անվտանգությունից։ Մեր այս իրավիճակը, որ ստեղծվեց, ազգային անվտանգության ծառայությանը կազմականդելու հետևողական աշխատանքի արդյունք։ Պետության ղեկավարը, որը պետք է ազգային անվտանգության առջև դներ լուրջ խնդիրներ կապված մեր թշնամիների գործողությունների, նրանց պայմանագրերի, զենքի, զինատեսակների, գնումների, արտադրության կազմակերպման եւ այլ խնդիրների շուրջը, մեր ազգային անվտանգությունը նշանակում էր ՀԴՄ-ների կտրոնների ստուգման, դպրոցի պահակների, հավաքարարների կալանավորմանը եւ նրանցից ինչ որ տեղեկատվություն կորզելու իրենց տնօրենների աշխատավարձ տալու հետ։ Ֆեյքեր բռնելու, պարոն Մելքոնյան։ Ֆեյքեր բռնելու քաղաքական հետապնդումների համար ազգային անվտանգության մարմինները զուտ հետախուզական լուրջ գործառույթներ կատարելու երկրի անվտանգությունը ապահովելու փոխարեն զբաղված են քաղաքական գործընթացներով։ Դա է պատճառները, պատճառներից մեկը, որ այս կարճ ժամանակամիջոցում արդեն 3-4 ազգային անվտանգության ծառայության պետ է փոխվել, 3-4 ոստիկանության պետ է փոխվել։ Եթե նման փոփոխություններ արվում է, դա նշանակում է, որ երկրի ղեկավարող ապա շնորը կադրերի ընտրության շնոր չունի։ Ընտրում է աչքաչափով կամ անձնական նվիրվածությամբ։ Գուցե միտումնավոր։ Կամ գուցե միտումնավոր, կամ ինչ որ անձնական հատկանիշների ձեռնելով, եւ եթե նա փոխում է, նա չի կարողանում ապահովել այդ օղակների աշխատանքը։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ է նշանակում այդքան հարակ կադրերի փոփոխություն իրականացնել նման կարևոր մարմիններում։ Յուրաքանչյուր ղեկավարի փոփոխություն իր հետ բերում է ստրես աշխատակիցների համար, վերադասավորում ուժերի, կադրային աշխատակիցների ջարդ, բնականաբար նոր կադրային տեղաշարժեր, միչև մարդիկ ընտելանում են ղեկավարի, միչև սկսում են հունի մեջ ընկնել աշխատել, նորից սկսում է փոփոխությունների գործընթացը պերմանենտ։ Սրանք հենց մեր ազգային անվտանգության մարմինների եւ մյուս պետական օղակներին ջարջախելու, ջարդելու, կազմականդելու, չգիտեմ, կամ ապա շնորհության, կամ մտածված աշխատանքներ։ Իդեպ ԱԱՀ նախկին տնօրեն Արգիշտի Քյարամյանի հետ կապված մենք տեսանք, որ մամուլը առադարձել էր, որ Արգիշտի Քյարամյանը, ով ազատվել էր հենց պատերազմական օրերին զբաղեցրած պաշտոնից, տեղակայվել էր Արցախի նախագահական նստաբայրում եւ այնտեղ ինչ որ գործընթացներ էին իրականացվում նրա այսպես ներկայությամբ, թե ինչ գործընթացներ են, այնուամենայնիվ մենք չիմացանք, համենայն դեպս պաշտոնապես չտեղեկացանք, բայց մամուլում վստահ եմ դուք տեղյակ եք, որ որոշակի տեղեկատվություններ էին շրջանառվում։ Առհասարակ այս պատերազմի հետ կապված այնքան անհասկանալի բաներ կան, այնքան խոսալու նյութ կա, այնքան վերլուծելու նյութեր կա, որ դա երևի իշխանապողությունից հետո և քաղաքագետները, և քաղտեխնոլոգները, և պետական գործիչները, չգիտեմ, բոլորս պետք է լուրջ հետազոտություններ անցկացնենք։ Ինչ է նշանակում ազգային անվտանգության ղեկավար եղած անձը, որը ըստ մեր ստացած լուրերի և տեղեկատվության վատ աշխատանքի համար հեռացվել էր համակարգից, չէ՞, ազատվել էր պաշտոնից, հետագայում հայտնվում է Արցախում այդ կարևոր իրավիճակի պայմաններում։ Ինչ կապ ուներ սորոսական Դանիել Իոնիսյանը, որը ազատ ելումուտ էր անում եւ զվռնում էր բառից բուն իմաստով
Արցախի սահմաններում իր լուսանկարներով, իր հաղորդումներով։ Չէ, սահմաններում չէ, պարոն Մելքոնյան, սահմաններում չէր ինքը։ Ինքը գրասենյակներում էր, որոշակի սահմաններ ինքը։ Սահմաններում նկարվում էր, նկարվում էլ էր։ Ամեն դեպքում իր լայվերով, իր տեղեկատվությամբ, իր գրառումներով նպաստում էր տեղեկատվության հաղորդմանը, կամա թե ակամա։ Եվ անդրադառնամ նաև նրա տիկնոջ առաքելությանը Արցախում։ Այո, Էրատո հայտնի ջոկատ։ Այո, Էրատո ջոկատի։ Դե տեսնում եք, պարոն, գլխավոր գերագույն հրամանատար Աննա Հակոբյանի։ Վարչապետի, վարչապետը ասած չէ, որ նա հարգելական աջակցություն էր ցուցաբերում։ Հարգելի Իլոնա, ես հարգում եմ կանանց, ես շատ կանանց գիտեմ, հին կադրերի, որոնք խելացի, կազմակերպած ու շատ լավ աշխատողներ են, քան տղամարդիկ։ Համարկից շատ էր, բայց երկրի ղեկավարի կնոջ տեղը այնտեղ չի եւ նրա պարտականությունների մեջ չէ մտնում ամենտեղ գիտախոտել ու հայտնվել, որտեղ իրան չեն սպասում։ Նա կարող էր որպես ղեկավարի կին իրականացնել սոցիալական, մշակութային, բարեգործական ինչ-որ աշխատանքներ, բայց որտեղ Նիկոլ Փաշինյանն է նայել այնտեղ եկան, որտեղ ինքը չկա, իր ներկայությունն է ապահովում, ես դրա վրա զարմանում եմ եւ ինձ համար շատ տարօրինակ է։ Եվ այն սպաները, գեներալները, որոնք հանդուրժում էին բունկերում, երբ որ իրենք լուրջ, լարված խնդիրներ են իրականացնում կապված հարձակման ու պատերազմական գործողությունների հետ, նստում է երկրի ղեկավարի կինը եւ միջամտում այդ գործողությունների։ Նման բան ես պատմության մեջ չեմ հիշում։ Մարտի 1-ին տեղի ունեցել են նման ապօրինի հրամաններ, ինչին որ այսօր ենք ականատես լինում, որովհետև դուք մարտի 1-ին պաշտոնավարել եք եւ լավագույնս եք տիրապետում այն հրամաններին, որոնք իջեցվում էին ղեկավարության կողմից։ Նախ սկսեմ նրանից, որ մարտի 1-ի միջադեպերը, որ կատարվեցին ու այն 10 հոգի զոհերը, որ ունեցան, դրա հիմնական դերակատարը Նիկոլ Փաշինյանն էր, իր սադրիչ ելույթներով, իր սադրիչ գործողություններով, ոստիկանների հանդեպ քաղաքացիների բռնության իր գովերգումներով, իր հիացական կոչերով եւ մյուսներով, որոնք սարքեցին երեխայի կոշիկը, չգիտեմ այլ պատմություններ, որ ոստիկանները երեխային սպանեն, այս են արել, նման սադրիչ գործողություններով նպաստեցի, որ մարտի 1-ը ստացվի այնպիսին, ինչպես իրենք պլանավորել էին։ Այսինքն իրենց արյուն էր պետք, որպեսզի իշխանություններին վարկաբեկել։ Եվ առհասարակ ոստիկանության գործողությունների վերաբերյալ ասեմ, նախկիններում եղել են հասարակական կարգի պահպանության ընթացքում միջադեպեր, բայց միջադեպ, որը բխում է օրենքից, հասարակական կարգի պահպանության անհրաժեշտությունից, այդ կարգ ու կանոնի պահպանման նորմատիվ փաստաթղթերի հիման վրա եւ ներկայիս գործողությունները, որ ոստիկանությանը ստիպում են կատարել, անօրինական ձերբակալություններ, հա, բերման ենթարկել, բիրտ ու ժով, գետի պարկեցնելով, ձեռնաշխտաններով։ Իդեպ ձեզ էլ էին, չէ՞, բերման ենթարկել։ Ձեզ էլ էին բերման ենթարկել։ Հա, խոսեցինք հարստացման մասին այս նոր կադրերի։ Ես կուզենայի մի հատ, Իլոնա ջան, դուք եկեք մի հատ բան կազմակերպենք, գնանք ցանկացած ներկա պաշտոնյաների բնակարանները եւ 30 տարուց ավել ոստիկանության համակարգում աշխատած գնդապետ Մելքոնյանի բնակարանը, տեսնենք նրանք ոնց են ապրում այս 2.5 տարվա մեջ, ինչ հաջողություններ են ձեր բերել, ես 30 տարվա մեջ ինչ հաջողություններ եմ ունեցել եւ ունեմ։ Դուք անուն եք ձեռք բերել, որը անջնջելի է։ Միանշանակ համաձայն եմ։ Ես սովորաբար համեստություն եմ անում, չեմ ասում, բայց ես կարողացել եմ միշտ ընդդիմության հետ բուֆերի դեր տանել։ Մի կողմ ոստիկաններն են, որոնք ինչ-որ տեղ միջադեպից զայրացած երիտասարդ տղաներ են եւ բնականաբար վիրավորանքներ, հայրենիքներ լսելով փորձում են նույն adekvat պատասխանը տալ ընդդիմանդիներին, դուք դի ղեկավարը հասարակական կարգի պատասխանատուն պիտի կարողանա և նրանց, և ոստիկաններին բերի ընդհանուր ինչ-որ մի եզրագծի, որպեսզի ընդհարումներ ու ինչ-որ բախումներ չառաջանան։
Պարոն Մելքոնյան, տեսեք, բոլորը պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այսօր օրվա հրամայականն է դա, օրակարգային թիվ 1 խնդիրը։ Բայց քչերն են խոսում, թե ինչ պատճի պետք է արժանանա վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նրա ղեկավարությունը։ Ռազմական էլիտան, ովքեր որ այսօր ղեկավարում են եւ շարունակում են, շատ ճիշտ նշեցիք դուք ձեր խոսքում, որ այսօր էլ անցել են դեպի հարավային դարպաս, թշնամին արդեն հարավային դարպաս է ոտքը դրել։ Ինչ պատժի պետք է արժանանա Նիկոլ Փաշինյանը։ Մեկը ասում է տրիբունալի, մյուսը ասում է ցմա։ Այդ դուք օրենքի մարդ եք եղել եւ լավագույնս եք տիրապետում քրեական օրենսգրքին, հա։ Նիկոլ Փաշինյանի վաստակած հոդվածները այնքան շատ են ու այնքան բնորոշ ու ասես զռացող են, կներեք այդ բառի համար, որ Նիկոլ Փաշինյանին հիմա այդ օրենքի պահանջներով վնգստացնել է պետք, իր բարապաշարն է օգտագործում։ Բայց ամեն ինչ պետք է արվի օրենքի օրինականության շրջանակներում։ Ես դեմ եմ ինչ որ ոչ օրինական գործողություններին, որքան էլ դիմացդ լինի ստահակ կամ ստոր մանզնավորություն։ Մի անգամ օրենքը խախտելով դու դառնում ես օրինախախտ ու դա դառնում է կոմոդ սովորություն։ Դժվար է առաջին անգամ խախտելն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այդ խնդրի մեջ է։ Առաջին իսկ օրվանից ինքը սկսել է օրենքները խախտել։ Իրա նշանակումից սկսած առ այսօր։ Եվ ցավալին նա է, որ ակնհայտ դավաճանը, ազգադավը, որը պետք է հրաժարական տար, այսօր ռեանիմացիայի փորձեր է կատարում։ Վերակենդանացման փորձեր է իրականացնում։ Դրա վառ օրինակը մեր Եռաբլուր այցելության կազմակերպումն էր, որը իրականացրեց անցանով մեր զոհված զինվորների մայրերի պահանջներին ու հորդորներին, եւ երկրորդ այսօր Սյունիք այցելել է։ Վաղորոք լցվել են ոստիկանության զորքերը Սյունիք, եւ այս անձնավորությունը, չգիտես ինչի, արդեն մեծ ուշացումով հիշեց, որ Սյունիք կա, որ Սյունիք գոյություն ունի, եւ հարկ համարեց ուղաթիռով թռնել այնտեղ։ Ես միջև ձեր մոտ այցելելը, հարցազրույցին ներկայանալը, նայեցի մի տեսանյութ, որտեղ կրկին բաժակը ձեռքին իբր սկում էր զոհերի հիշատակը, մի ինչ ասեմ, ցածրակարգ թատրոնի ներկայացման ականատես էր, երբ նախորդ ճշտված սցենարով որոշակի կոչեր էին գոռում եւ խոսքեր էին հնչեցնում Նիկոլ Փաշինյանի հասցեին, իսկ ինքն էր շրջապատված իր անվտանգության մեծաթիվ ծառայակիցներով, իբր թե կարևոր հարցեր էր բարձրացնում եւ լսում ու լուծումներ տալիս։ Նա առիթը չի կորցնում էլ այդ պայմաններում օղի խմի կամ էլ ինչ որտեղ գնա ուտել խմել։ Այդ մարդու մակարդակն է նա։ Եվ նրա անվտանգ այցելության ապահովելու համար բնականաբար ձերբակալություններ եղան։ Բայց ես ցավում եմ, եթե ընդհարումներ լինի Գորիսի կամ Կապանի ազգաբնակչության եւ ոստիկանության զորքերի միջեւ, որը ես չեմ բացառում, որովհետեւ ես գիտեմ ինչի ընդունակ Նիկոլ Փաշինյանը։ Իդեպ պարոն Մելքոնյան, այսօր ինչին ականատես եղանք Սյունիքում, նախորդին էլ Եռաբլուրում տեղի ունեցած, հա, այդ պարակտումը հնարավոր համարում եք, որ քաղաքացիական պատերազմի վտանգ ստեղծվի, ստեղծված իրավիճակում, որովհետև ակնհայտ էր, որ կա որոշակի ամեն դեպքում զանգված հանրային, ովքեր որ շարունակում են այսպես իմիտացիայով ապրել եւ անգամ Նիկոլ Փաշինյանի անունը տալիս պատրաստ են քեզ բսկտել։ Քանի դեռ Նիկոլ Փաշինյանը կա, այդ վտանգը մենք պետք է սպասենք, տեսնենք, ցավոք ես չեմ բացառում։ Եվ հայտնի լայվը կոչը Նիկոլ Փաշինյանի, երբ ամոթից գետինը մտնելու փոխարեն կոչ արեց հավաքվել Հանրապետության հրապարակում, հա, եւ միջոցներ ձեռք առնել, հա, անդիմադիրուժերի նկատմամբ, գործիչների նկատմամբ, դրա վառ ապացույցն է։ Այս մարդը չի հանգստանում, սա չի գիտակցում ինքը ինչ աշխատում։ Երկրի ղեկավարը, որը կոչված է հանրությանը համախմբելու, ազգին համախմբելու
միասնական խնդիրներ լուծելու համար նա ընդհակառակը պարակտում է ամբողջ ազգի ու ընտանիքները նույնիսկ։ Հիմա մեր սովորական հայկական ընտանիքներում ընտանիքի անդամներ կան, որ թշնամիներ են դարձել։ Սա մի ահավոր երևույթ է, որի առաջը մենք ինչքան շուտ առնենք, ինչքան շուտ ազատվենք Նիկոլ Փաշինյանից, այնքան մենք կկարողանանք որպես ազգ կայանալ ու այս կքած, այս չոքած վիճակից դուրս գալ։ Հիմա էլ Ադրբեջանը էլի արդեն զինվում է։ Նոր, հենց նոր պայմանագրեր են կնքում Հարավային Կորեայի հետ, գեր ժամանակակից տանկեր են ձեռք բերում 100 տանկ մոտավորապես, որ հարձակողական զինատեսակը, տանկով չեն պաշտպանում, տանկով հարձակում են։ Դա նշանակում է, որ այն վերջին մեկ տարվա զենքի ձեռբերումները, որոնք ահավոր աճել էին Թուրքիայի հետ ունեցած պայմանագրերի արդյունքում, որը վրիպել էր մեր ազգային անվտանգության ու Նիկոլ Փաշինյանի տեսադաշտից, հիմա ավելի լուրջ բնույթ է կրում։ Սրանք չեն հանգստանալու։ Մենք գիտենք ինչ բան է Թուրքիա, ինչ բան է ադրբեջանցի, նույն Թուրքի երկրորդ սորտը։ Մենք Սյունիքը վտանգում ենք արդեն դիարժեք։ Սյունիքի հարավային հատվածը Կապանի մեղրի ուղղությամբ ընդամենը 30-40 կիլոմետր լայնությունն է։ Մի կողմից Նախիջևանն է, մյուս կողմից արդեն սամանը հասել է մեր գյուղերի, Շորնուխին, չգիտեմ, մյուս գյուղներին, Դավիթ բեկին, հա։ Մենք չենք կարողանա մի կես ժամում ամբողջ Սյունիքը կարող են գրավել։ Սա լուրջ մտահոգության խնդիր է, եւ մենք այս խնդիրները թողած զբաղվում ենք ինչ որ մի խեղ կատակի իշխանության վրա պահելու խնդիրներով։ Այ արժանապատվությունը սա է, որ նույն Խաչատրյանը, որը պատգամավոր է Գորիսից ընտրված, հա, Սյունիքից ընտրված, արժանապատիվ կեցված կունենա եւ վերկենա ազգային ժողովի նիստի ժամանակ իր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտի խղկատակի եւ նրա իշխանության ու թիմակիցների նկատմամբ։ Լավ, ինչ անել ստեղծված իրավիճակում, պարոն Մելքոնյան, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչպես նշեցի քիչ առաջ, կան դեռևս հասարակության մի զանգված, ովքեր շարունակում են հավատալ եւ կուրկ դարձնել Նիկոլ Փաշինյանին։ Ովքեր են Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած։ Մարդիկ, որոնք հիմա պաշտոններ ունեն, նրանց հարազատները։ Նիկոլին պաշտպանում են աղանդավորական կազմակերպությունները, որովհետև հիմա նրանք իրենց շատ ազատ են զգում, և եկեղեցու դեմ, մեր առաքելական եկեղեցու դեմ պայքարը նրանց համար մեծ հնարավորություն է ստեղծում իրենց հոտը մեծացնելու, հավատացյալների քանակը մեծացնելու։ Նիկոլին պաշտպանում են ԼԳԲՏ համայնքը, սորոսական վաստակները, որոնք բերեցին ու նման, հա, իմիջիայլոց ասեմ, այս իշխանությունների միակ մեծ նվաճումը ԼԳԲՏ-ների քանակ ավելացնելն էր եւ երկիրը տրանսվեստիտներով, տրանսգենդերներով լցնելը։ Եվ կան ազնիվ մոլորյալներ, որոնք իրենց մտավոր ունակություններով շատ ծածկ մակարդակի են եւ չեն գիտակցում այն մեծ վտանգները, որոնք ստեղծում այս իշխանությունները Հայաստանի համար։ Այդ նույն ազնիվ մոլորյալներն են, ովքեր 2018-ին դրանցից շատեր արդեն դարձի են գալիս, գիտակցում են, արդեն արտահայտում են։ Բայց չէ, որ ամեն ժամ, ամեն վարկյան։ Միանշանակ, Նիկոլ Փաշինյանը 40 օր առաջ առնվազն պետք է չլիներ այդ պաշտոնին։ Այդ համաձայն հայտարարությունը ստորագրելու պահից անգամ պետք չլիներ։ Մենք մի ժամը, մի րոպեն, մեկ վարկյանը մեծ նշանակություն ունի, մենք օր առաջ պետք է ազատենք Նիկոլ Փաշինյանից, այլապես մենք ապագա չենք ունենա, մեր երկրի գոյությունն առհասարակ վտանգի տակ կլինի։ Պարոն Մելքոնյան, օգտվելով առիթից կարող եք դիմել նաև ձեր գործընկերներին, ոստիկաններին, սպաներին, ովքեր շարունակում են կատարել Նիկոլ Փաշինյանի հրամանները։ Սիրով կոչանեմ, որովհետև ներկայումս փողոցում հասարակական վայրերում ծառայություն կատարող ոստիկաների մեծ մասին նախկին աշխատանքային ընկերներն են, իմ ենթականները, իմ աշխատանքային ծառայական համախոհները։ Ես կոչ կանեմ, տղեք, դարձի եկեք և կատարեք միայն ձեր պարտականությունները օրինականության սահմաններում։ Դուք վաղը մյուս օրը ձեր խղճի,
ձեր ընտանիքի մեր ժողովրդի առաջ մեծ պատասխանատվություն ունեք ու դուք պետք է կարողանաք ժողովրդի աչքերին նայելու մեծ ընդունակություն ունենաք։ Երբեք մի կատարեք կամայական հրամաններն ու գործողությունները, որոնք հրահարում է իշխանությունը Նիկոլ Փաշինյանը եւ ձեզ տանում օրինախախտի կարգավիճակի։ Վաղամիսօրը դուք հաստատ պատասխան կտաք, իսկ ես դա չեմ ուզենա տեսնել։ Խորհուրդ կտայի նաեւ Հանրապետության դատախազին վերջապես այդ աղաղակող խախտումների համար Նիկոլ Փաշինյանին ձերբակալելու հրահանգ տալ եւ երկիրը ժողովրդին ազատել այս պատուհասից։ Շնորհակալություն պարոն Մելքոնյան, բազմապովանդակ զրույցի համար։ Շնորհակալություն։